Հայկական ուրոլոգիական ասոցիացիայի 21-րդ միջազգային կոնգրեսը նվիրված է ասոցիացիայի հիմնադիր պրոֆեսոր Իվան Աղաջանյանի 80-ամյակին։ Արդեն երկրորդ տարին է, ինչ ուրոլոգները մասնագիտական տոն են նշում են առանց սիրելի ուսուցչի։ Կոնգրեսին ներկային Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը, Արաբգիր բժշկական համալիրի տնօրեն Արա Բաբլոյանը, Միքայելյան վիրաբուժության ինստիտուտի ուրոլոգիական ծառայության ղեկավար Սերգեյ Ֆաներջյանը, Աղաջանյանների ընտանիքը եւ այլ անվանի բժիշկներ։ Մասնագիտական քննարկումից հետո պրոֆեսորի ընկերներն ու աշակերտները հիշում ու կարևորում են Աղաջանյան ուսուցչի դերը ուրոլոգիայի եւ իրենց որպես մասնագետի կայացման գործում։ Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի խոսքով պրոֆեսոր Աղաջանյանի երազանքն էր, որ Միքայելյան վիրաբուժության ինստիտուտը լինի համալսարանական հիվանդանոց։ Այսօր Իվան Աղաջանյանի երազանքը իրականություն է, ցավոք արդեն առանց իրեն։ Ուրոլոգիական համայնքը մշտապես զարգացումների իր ուղին հարթող այսպիսի միջոցառումներ է կազմակերպում, որտեղ մենք կարողանում ենք ամփոփել մեր տարբեր հաջողությունները, ինչու չնայած խնդիրները, կիսվել մեր գործընկերների հետ, որոնք ժամանում են Երևան և քննարկում են մեզ հետ իրենց ձեռքբերումները և խնդիրները։ Այս տարի նաև մեր գործընկերներն էին Վրաստանից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Բելգիայից, խոշոր ուրոլոգներ են այստեղ, որոնք որ իհարկե կսվեն նորամուծություններով, որ աշխարհում կիրառվում է, և պարտությամբ կարող եմ ասել, որ հայկական ուրոլոգիան ունի անշուշտ իր ուրույն տեղը միջազգային զարգացումներում։ Ըստ Արմեն Մուրադյանի, մասնագիտական զարգացման գործում կարևոր է նման գիտաժողովների դերը։ Հիշում ու կարևորում է պրոֆեսորի դերը բժշկագիտության մեջ, ըստ Մուրադյանի կան անփոխարինը լիներ, և դրանցից մեկը պրոֆեսոր Աղաջանյանն է։ Վառ անհատականություն է, որը որ իր կոլորիտով, իր ինտելեկտով խիստ տարբերվում էր, նա անշուշտ նորարար էր, իր ժամանակները կարելի ասել գերազանցող, բայց երբեք ժամանակավերև չէր։ Նա խոշոր տեսլական ունեցող ազնավորություն էր, միջազգային երկար տարիներ առաջ տեսնող ազնավորություն էր, անշուշտ իր հետքը կմնա բժշկական պատմության մեջ, բժշկագիտության զարգացման պատմության մեջ Հայաստանի, իր աշակերտները այսօր գլխավորելով տարբեր ուրոլոգական կլինիկաներ կարողանում են նպաստել այդ մասնագիտության զարգացմանը։ Սակայն իր անկրկնելի հումորը, ինտելեկտը և առանձին կոլորիտը, որով նա հագեցնում էր բժշկական աշխարհը, կարծում եմ, որ անփոխարինելի է։ Փոքր-ոքի է մտածել, որ չկան անփոխարինելի մարդիկ, կան այդպիսինները, կան իրենց ժամանակների համար, իրենց աշակերտների հուշերում, և անշուշտ Իվան Գերասիմիչի կմնա մեր հուշերում հենց այդպիսին անփոխարինելի ուսուցիչ։ Արա Բաբլոյանը կարևորում է համագործակցության եզրերը և հիշում պրոֆեսորի հետ աշխատել են ձեռք ձեռքի տված։ Ուրոլոգների ասոցիացիան երևի ամենակայացածներից մեկն է Հայաստանում, եթե ոչ ամենակայացածը։ Սա մեկ, դա իշտորիվ պրոֆեսոր Աղաջանյանի։ Մենք շատ համագործակցում էինք, որովհետև ինքը տանում էր առաջ ուղղությունը մեծերի, մեծահասակների ուրոլոգիայի, ես զարգացնում էի երեխաների ուրոլոգիան, մանկաբուժական ուրոլոգիան, և գիտեք, դրանք տարբեր են, և ինքը խոստովանում էր, որ դա մանկական ուրոլոգիան մեծերի ուրոլոգիայի փոքր տեսակը չէ, այլ ինքը առանձին այսպես ուղղություն է և առանձին մոտեցումների և զարգացումների կարիք ունի։ Բայց միևնույն ժամանակ, քանի որ այդ երեխան մեծանում է և հետո մենք պետք է փոխանցենք մեծերի ուրոլոգներին, իհարկե մենք պետք է ձեռքի միասին զարգացնենք, այսինքն մենք միշտ միասին ենք աշխատում, մենք շատ հաճախ ենք հանդիպում, և ցանկանում եմ, որպեսզի այդ համագործակցությունը օրինակելի լինի և մյուս բժիշկների համար, և մյուս մասնագետների, և մյուս մասնագիտությունների ներկայացուցիչների համար, սա շատ կարևոր է։ Պրոֆեսոր Աղաջանյանը ուշադրություն էր դարձնում ցանկացած մանրուքի։ Սերգեյ Ֆաներջյանը հիշում է, որ ուսուցիչը պահանջում էր ներկայանալ սափրված, հարգում էր հիվանդին, դուք ով էր դիմում յուրաքանչյուրին։ Հուշերն ու կարևոր պատգամները շատ են։ Վիրա աշակերտները ղեկավարում են բազմաթիվ հիվանդանոցների ուրոլոգիական բաժանմունքները և շարունակում են իր գործը։ Մենք շատ հպարտ ենք, որ բախտ ենք ունեցել աշխատենք, սովորենք պրոֆեսոր Աղաջանյանի հետ։ Առատ էր ինքը
ֆինանսավորում մեր ռեզիդենտների, քրին արդինատարների գործունեությունները դեպի ուրիշ երկրներ։ Միջոցառմանը ներկա էր նաև պրոֆեսոր Հիկինը, Տիկին Գոհարը, ով մեդմեդիայի հետ կիսվեց տպավորություններով։ Ուրախ էինք մեր ամբողջ ընտանիքով, որ այսօր նշեցին իմ ամուսնուս 80-ամյակ, այդպես ասած, որ նա սպասում էր, որ լիներ, և միշտ նա այս կոնֆերենսներ, որ լինում էր, նա միշտ իրեն ծնունդը օգոստոսին է, և նա միշտ այդ օրերին նշում էր այս կոնֆերենսի ժամանակ։ Եվ մենք հիմա շատ ուրախ ենք, որ իրեն բոլոր աշակերտները, պես ասաց, և կոլեգաները իրանք ուզեցին, որ նշեին այսօրը, որպես նարկա մեր հետ է, և մեր շատ ուրախացանք։ Գիտաժողովը ավարտված է, իսկ շարունակական մասնագիտության զարգացման գործում պրոֆեսորի ավանդը դեռևս անգերազանցելի է։